Ես ուզում եմ դիմեմ մեր սիրելի երիտասարդներին, մեր ջահելությանը, որ իրանք պատկերացնեն, որ իրականում մի անգամ պետք է իրանք գնան ընտրությունների, մի հատ հավաքեն իրանց, մի հատ փորձեն հասկանալ, որ այս փոփոխությունը իրականում կփոփոխի կյանքը եւ իրանց կարիք չի լինի լքել հայրենիքը։ Այս ընտրությունով դուք տեր կկանգնեք ձեր ապագային։ Մենք սատար ենք, մենք ամեն ինչ անելու ենք եւ դուք կապրեք Հայաստանում, ամենալավ ապագան կունենաք Հայաստանի։ Կհամախմբվենք, իրար հետ կգնանք դաշինքով ընտրություններին, կհաղթենք այս թափթփուկներին եւ վերջը վերջով անենց կանենք, որ այդ կյանքում ոչ մի թափթփուկ չկա կարողանա մեր երկրի ղեկավար դառնա։ Սա մեր գլխավոր նպատակներից է։ Երբ որ մենք ունենանք հզոր տնտեսություն, դա նշանակում է դուք ունենաս հզոր ժողովուրդ, հզոր բանակ, այդ ամեն ինչը հզոր է լինելու։ Տնտեսությունն առաջնահերթ է, իսկ տնտեսությունը կարելի է միայն այն դեպքում փոփոխություններ կատարել տնտեսության մեջ, երբ դու համակարգային փոփոխություններ ես անում, երբ որ չես ունենալու կոռուպցիա։